Մեկը շինարարությունը չի կտե, փողոցներ ստարտել կուտա, ում է պետք է դիք, հա։ Թող հələ մի հատ կա քյատի պես, դոմիկները մտնին կա, որտեղ կա մտնի հյուրանոցները, ճաշարանները, ռեստորանները, կարող ուտեն փորեն, էդ մեր նեղությունը իրա տունն է։ Կարծում եք իր անձնական բարեկեցությունը ավելացել է, բայց ձերը մնացել է նույնը։ Ճիշտ կսեմ, էս շնոր զարգացավ, քաղաքացու ձիուն ավգոն կենե, հիմա իրանք այդպես են, իրանք ինքը հենց այդպես է, ավգոն է, կուզե ավգոն է, բայց ժողովրդի մեջը չի կրնա ինքը, ինքը չի կրնա, գեղկայնի գերանքը կոդրի։ Ամենաազնիվ քաղաքապետն է, ես այդպես քաղաքապետ չեմ տեսել, ինչով մտել են չեմ ներել, մեր մերժումը չի եղել։ Մի խոսքով տալու, որ Վարդան Ղուկասյանին տան։ Աջան։ Թույլ չեք տալու, որ Վարդան Ղուկասյանին աղածն տան։ Աղջիկ ջան, Վարդան Ղուկասյանը էն է երոր, էս կառուցնոր կա, չէ, մեր րոպեն լսեք, էս կառուցնոր կա իրան ժամանակին, նույնիսկ ժամ շինեց, նույն էլ բլբլան ժամը Մեդվեդևին բերեց, հասցրեց էս գյուղաքաղաք աղջիկ ջան, էդի քիչ բան չէ, չգիտեմ։ Չեք հավատում, որ նա կաշառք է պահանջել եւ Կաշառք ինչ չանուն, կանչեր մոտեց Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը, ինչ հարցեր ուներ, տեղում լուծեր, ոչ թե աշխարհում խայտառակերներ, սի խայտառակություն է աղջիկ ջան, խայտառակություն, այդ ժողովուրդ, սրանց դեմը խաղ չկա, մենակ Երևան, ինչ կենի Երևանում, ինչ կենի Երևանում, մեքենա 20-ան Երևան, ավտոբուս, մի րոպե մլել, ավտոբուս 20-ան Երևանում, չէ՞ որ երկրորդ քաղաքն է։ Ինչ ժողովուրդ է տևե, թե դերասան, թե նվագող, թե ամեն ինչ ուղեղով մարդ Երևանում կաշխատցնեն։